Հայրենի քիպրկիչները սենսացիոն տեսանյութ են։ Փրկիչների վախճանը հասարակությունը պարտավոր է վերցնել ընդդիմությունը։ Հայաստանի քաղաքական դաշտը հիշեցնում է ռմբահարումից հետո առկա մի վիճակ՝ ամայություն եւ ավերակներ։ Բավական նկատելի է հիասթափությունը ու հուսալքությունը։ Մարդիկ հույսեր էին կապում ինչ որ ուժերի հետ։ Մի կողմ թողնենք, թե ինչքանով էին այդ հույսերը արդարացված, հիմնավոր եւ այլն։ Եվ ահա այդ հույսերը ի դերև հելան հերթական անգամ։ Իրականում, սակայն, այնինչ եղել է ըստ էության, ինչքան որ հերթական հուսահատության կամ միասնապության առիթն է, առնվազն այնքան էլ առիթ է տեղի ունեցածին նայելու այս ամենի հակառակ տեսանկյունից և տրամադրվածության։ Հայաստանի քաղաքական դաշտում տեղի է ունեցել ֆիլտրացիայի հերթական գործողությունը, կամ ԱԹԵԱԿԱՄԱ կարևոր չէ։ Կարևորն այն է, որ Հայաստանի քաղաքական դաշտը, ինչպես իրադարձությունների զարգացումը ցույց տվեց, ազատվել է անկարող, անկենսունակ, քաղաքականապես անհեռանկար ընդհանրական կարողության մանիպուլյացիաների վրա կառուցված մի քաղաքական բլոգից, որը ներկայացնում էր որպես ընդդիմություն, իսկ իրականում ընդհանրական հասարակության համար փակում էր ընդդիմադիր տարածությունը։ Ընդ որում, այդ բուրգը վերջին շրջանում ձեռնամուխ էր եղել մի իրողության, որը կարող ենք ներկայացնել որպես քաղաքական թափոնների վերականգնում և վերաշրջանառում։ Հայրենիքի փրկության շարժում կոչված սեգմենտում սկսել էին իրենց տեղն ու դերը ստանալ քաղաքական ուժեր ու գործիչներ, որոնք թվում է վաղուց պետք է լինեին անցյալում, որոնք քաղաքականության մեջ սպառված էին մինչև ուղղնուծուծը, սակայն արի ու տես, որ այդ գործիչները ու ուժերը սկսեցին վերականգնվել, հայտնվել հեռուստաէկրանների, մամուլի էջերին, հայտնվել հանրահավաքների կամ հրապարակային այլ միջոցառումների հարթակներում, ինչ որ կլոր սեղանների շուրջ, սկսեցին ելույթներ ունենալ, խոսել հասարակության խնդիրներից, պետության խնդիրներից։ Հայաստանի քաղաքական դաշտը երբեք աչքի չի ընկել այսպես ասած քաղաքականությամբ, բովանդակությամբ, գաղափարականությամբ և սկզբունքներով, սակայն երբ դաշտը համատարած այդպիսին է, ապա ողջունելի է լինում գոնե, որ դաշտում մնում են թվաբանական առումով քիչ ուժեր, դաշտը ինչ-որ չափով հստակեցվում է։ Այսօր փրկիչների շարժման կազմականդումից հետո ըստ էության որևէ աղետարի բան տեղի չի ունեցել։ Հայաստանը հասարակությունը ոչինչ չի կորցրել, որովհետև այդ բևեռով ոչինչ ըստ էության չուներ։ Այդ բևեռի ձևավորումով հասարակությունը չէ, որ ինչ-որ բան ստացել էր կամ գնել, այլ գտել կամ ստացել էին վաղուց իրենց սպառած հանրությանը կեղծիքի, երեսպաշտության, ցինիզմի հերթական դոզան տալուց բացի, տալու որևէ այլ բան չունեցող քաղաքական մեծ ու փոքր միավորները։ Իսկ եթե բանը այդ դոզան է, ապա մարդկանց համար իշխանությունների ունեցածը ու տվածը լիովին բավական է ընդդիմադիր ուժերից հասարակությունը պահանջում կամ ակնկալում է լրիվ այլ բան՝ ազնվություն, բաց խոսք, նոր խոսք, իշխող համակարգի դեմ պայքարի նոր մեթոդաբանություն։ Հետևաբար հասարակությունը ոչինչ չի կորցրել, քանի որ հնարավոր չէ կորցնել ունեցած ինչ-որ բան։ Փոխարենը հասարակությունը ինչ-որ բան ներկայումս այնուամենայնիվ ստացել է, ինչ-որ դերական բան։ Հասարակությունը ստացել է տեսադաշտ, հասարակությունը հերթական անգամ ստացել է քաղաքական ժամկետած սուբյեկտներին հրաժեշտ տալու հնարավորություն, ստացել է նոր քաղաքական դաշտ ձևավորելու հնարավորություն։ Դա նշանակում է, որ հիասթափությունը ու հուսահատությունը տեղին չեն։ Հուսահատության տեղիք էր հակառակը, երբ գործող իշխանության այլ ընտրանք է ներկայանում այդ որակի մի քաղաքական բևեռ, որը իրականում ընդամենը հայելային արտացոլումն է իշխանության, և ուրեմն այնինչ տեղի է ունեցել, հասարակության համար հերթական հնարավորությունն է բացել, հերթական անգամ հստակեցնել, ֆիլտրել քաղաքական դաշտը։ Եվ այս անգամ քաղաքացիները իրավունք չունեն թույլ տալու, որ հաջորդ փուլը արդեն բովանդակային հստակեցման և ֆիլտրացիայի փոխարեն նորից լինի թափոնների վերադարձի փուլ։ Իսկ որ իշխանությունը ամեն ինչ անելու է հենց այդպիսի փուլի համար, կասկած չկա։ Հետևաբար խնդիրը ներկայիս հնարավորությունը իշխանությունից ավելի արդյունավետ օգտագործելն է։ Իշխանությունը վերցնել չի հաջողվում, բայց ընդդիմությունը վերցնել հասարակությունը պարտավոր է։Թուրքիան ու Ադրբեջանը ավելի լավ տնտեսական գործընկեր են, քան Հայաստանը։ Հայաստանի Հանրապետության մասին վրացիների կարծիքը վրացական ԶԼՄ-ներից։
ԱՄՆ միջազգային հանրապետական ինստիտուտը հրապարակել է Վրաստանում սոց հարցման տվյալներ, որոնք բավականին ուշադրության են արժանի նաև Հայաստանում։ Ըստ իրականացված հարցման, Վրաստանի հանրության 64%-ը Հայաստանի հետ հարաբերությունը գնահատում է դրական։ Միաժամանակ հարցվածների միայն 11%-ն է Հայաստանը դիտարկում որպես գլխավոր գործընկեր, իսկ որպես առաջնահերթ տնտեսական գործընկեր Հայաստանը դիտարկվում է միայն հարցվածների 9%-ի շրջանում։ Այդ առումով Վրաստանում Հայաստանին գերազանցում են թե Ադրբեջանը, թե Թուրքիան։ Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանի խոսքով հարցման առաջին տեղը գրաված պետությունները Վրաստանի արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններն են՝ Եվրամիություն, Միացյալ Նահանգներ։ Եթե մի կողմ դնենք քաղաքականությունը, այս պատկերը ռեալ գնահատում է իրականությունը։ Նայեք, թե ինչքանով է ներկայացված Հայաստանը իրենց լրատվամիջոցներում, ինչ ենթատեքստով է ներկայացված, ինչպիսի տեղեկատվություն է տրամադրվում։ Բնականաբար, այս ամենը ազդում է հարցման արդյունքների վրա։ Ինչն է հետարքիր, Չինաստանը ու Իրանը ևս մեծ դերակատարություն ունեն, ինչը նկատելի է նաև Հայաստանի պարագայում։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Մելիքյանի դիտարկմամբ կարծիքի ձևավորման հարցում մեծ դերակատարություն ունեն լրատվամիջոցները, քաղաքական գործիչները, անընդհատ Եվրոպա, Արևմուտք, ասոցացման համաձայնագիր, վիզային ռեժիմի թեմաներ։ Սա բնականաբար իր անդրադարձն է ունենում բնակչության ձևավորման հարցում, քանի որ անընդհատ մամուլում ու սոցցանցերում մենք տեսնում ենք թեմաներ, որոնք կապված են Եվրոպայի ու Արևմուտքի հետ։ Հասարակությունը այս ամենից իր տեսակետն է ձևավորում։ Մեր զրուցակցի խոսքով, քանի որ ոչ դրականով, ոչ բացասականով Հայաստանի հետ կապված ակտիվությունը Վրաստանի տեղեկատվական դաշտում շատ չէ, մենք հետևաբար ոչ առաջնային հորիզոնականներում ենք, ոչ էլ բացասական հիշատակներում կանք, բայց կա նաև այսպիսի հանգամանք, եթե օրինակ Արևմուտքի մասին հիշատակումները դրական են, ապա Թուրքիայի ու Ադրբեջանի մասին կարծիքները տարբեր են։ Ինչ վերաբերում է այն տեսակետներին, թե Հայաստանի հանդեպ վերաբերմունքը պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ Հայաստանը Ռուսաստանի ազդեցության տակ գտնվող երկիր է, Ջոնի Մելիքյանը նշեց։ Չէի ասի, որ այդ հարցը կապ ունի։ Հայաստանի հետ կապված առաջ են քաշվում Ջավախքի հարցը, մշակութային կոթողների հետ կապված տարբեր հարցեր, որոնք Ռուսաստանի հետ կապված չեն, այլ ավելի տարածաշրջանային բնույթի խնդիրներ են։ Թուրքիայի պարագայում այս հարցը ավելի վառ է արտահայտված. Աջարիայի հետ կապված խնդիրներ, տնտեսական ներդրումներ։ Այսօր արդեն առաջացել են հարցեր Նամախվանի հեքի հետ կապված։ Վրաստանում Թուրքիայի դեսպանի հայտարարությունները ևս մի հատվածի մոտ դժգոհություն առաջացրին։ Հարցման արդյունքները մեծ հաշվով ցույց են տալիս, որ վրացիները եվրոպական ու արևմտյան երկրներից միայն լուրջ վտանգ չեն տեսնում, իսկ մնացած պետությունների հետ կապված կան որոշակի մտահոգություններ։